Կուզենամ լավ բարեկարգ Հայաստան ունենանք, մարդիկ լավ ապրեն, աշխատանք ունենան, որ կարողանան իրենց ապրուստը հայթայթեն։ Աշխատատեղեր էլի, որ ջահելները Ռուսաստան չգնան։ Որովհետև անկեղծ ասած, իմ տղան շատ շատ գնաց Ռուսաստաններ, հիմի ճիշտ ա գործ ունի, բայց դե կա էլի մտավախություն, որ հանկարծ գործը չլինի գնա։ Աշխատատեղեր, խաղաղություն ամենակարևորը ու խելացի վարչապետ։ Թող լինի ազգասեր, խաղաղությունը պաշտպանվի, մեր երեխաները անհոգ մանկություն վայելեն։ Ժողովրդին տեր կայնող պետք է ալի, ուրիշ ոչ մի բան, ժողովրդի մասին մտածող։ Որ ասեմ թռել ենք, չենք թռել։ Թոշակը կբավարարի, եթե կոմունալ ծախսերը չլինի։ Ամենամեծ ծախսը դա գազն ու լուսն է, որ շատ թանկ է թոշակառուների վրա։ Խանութի թանկությունը մել մի կիլո պամիդոր չենք ուտի, կես կիլո կուտենք, բայց կոմունալ ծախսերը շատ ա թանկ։ Թոշակառու կին եմ, Ասել ջան, ներկա դրությամբ, հա, ես մի դեղորայքի, ես իմ ինչ եթե ծկծկամ, ես իմ ինչեր եմ անում։ Ամեն դեպքում գնում ես մի հատ հարց ուտի մեջ, ես չկա, ինչ չկա, չկա, բայց կա։ Բայց ասում են չկա։ Դեղի կես փող ասում ա տուր, կեսն էլ մենք բանում, դա ոնց կանի։ Խաղաղասեր առաջի հերթին, հետո էլ ժողովրդի կողմից էլի ընտրված մարդ, ուժեղ մարդ, որ կարենանք մեր նպատակներին հասնենք, մինչև հմի էլելա, բայց չենք կարեցել ոչ մի բանի հասնենք, բայց հմի կխնդրենք, որ հասնենք ամեն ինչի։ Վարչապետը պիտի լինի բանակում ծառայած։ Առաջի հերթ բանակում ծառայած, շաշուգիժ չլի թոշակ ստացող։ Շաշուգիժը հասկացար, որ գժի դիպլոմ են անում, բանակ չեն գնում։ Հետնը թոշակ են ստանում։ Այդ կոմիսիան անցկացրեք նոր վարչապետ։ Եթե բանակում ծառայել չի, ինչի է թեկնածություն դնում։ Եթե գժի դիպլոմ ունի, ինչի է թոշակ ստանում։ Գիժը վարչապետ կլի, կամ իր հարազատներից, իր երեխեքը, երեխաները ման ծառայել են, թե չեն ծառայել։ Դուք մասնակցելու եք ընտրություններին, ունեք նախընտրած թեկնածու։ Չունեմ, բայց կմասնակցենք էլի, կմասնակցենք։ Եթե մի խելքը գլխին մարդ լի կընտրենք։ Հզոր ղեկավար, ասես, հզոր։ Թուրքին մի լավ ջարդ տալը, այ դա։ Որ առաջընթաց նկատվի մեր ժողովրդի համար։ Ոչ թե ասի, եթե ես չընտրվեմ, սեպտեմբերին պետքա կռվի։ Ես իմ ականջով լսած եմ ասած։ Մեկ էլ մի բան հաշվի առած, որ ցեղասպանություն էր, բոլորն ուզում էին ճանաչեին, բայց այդ անվավ էր համարեցին։ Կամ մեր արած բան այդ բանի վրից հանել։ Հիմա էլ ստիպում ա, որ սահմանադրություն փոխի, նա ո՞վ ա, որ սահմանադրություն փոխի։ Խաղաղ երկիր ունի, մեր երիտասարդները, մենք լավը տեսել ենք, ասի ջան, սովետի օրոք։ Խաղաղ լինի, մեր սերունդը, աճող սերունդը լավ երկիր տեսնի, էլի։ Մասնակցելու եք ընտրություններին։ Բա ոնց, անպատճառ։ Ունեք դուք նախընտրած թեկնածու։ Դե չունենք, ասես, որը կգա բարին հետը, կիմանանք որը որից հետո է։ Ստեփանավանի համար ինչ խնդիրներ կառանձնացնեք դուք։ Այ փողոցները, էս մեր հայաթի ասֆալտը որ պատրաստեն, շատ լավ կլինի։ Էս կեղտոտությունը, էս թափածը, էս փողոցների կեղտը, ինչը, ամեն ինչը։ Իսկ Փաշինյանը ինչպես աշխատեց այս 8 տարվա ընթացքում։ Ես չեմ ուզում Փաշինյանի մասին ոչինչ խոսամ, ասի ջան, կներեք։ Իսկ ընտրություններին մասնակցելու եք։ Անպայման։ Շատ խնդիրներ կա։ Կթվարկեք մի քանիսը։ Անվտանգությունը դա առաջի հերթին է ու մնացածը նայա, որ ժողովուրդին մի քիչ ավելի լավ նայ։ Այսօրվա դրության ասում են, էն արեցինք, էն արեցինք, էն արեցինք։ Ես էլ հարկ եմ տալի դրա համար, որ անում եք։ Այսինքն իմ փողով իմ շենքն եք սարքում, իմ դպրոցն եք սարքում եւ այլն եւ այլն։ Հետո ծերերին ավելի լավ վերաբերմունք է պետք։ Աշխատատեղը ավելի կարևոր է։ Ուրեմն անվտանգությունը ամենակարևորը, մարդու իրավունքները։ Նման մարդ է պետք, որ այսինքն ժողովրդին հաճելի լինի։ Իսկ Փաշինյանի կառավարման տարիները ինչպես եք գնահատում։ Մենք շատ բաներ կորցրեցինք, ասենք, ու կա, բարերարում էլ կա, որ ասենք չկա, կա, տարածքային կորուստներ շատ ունենք, դա ոչ մի խոսք։ Եվ այդ համատեքստում ինչքանով է ձեզ համար հասկանալի Փաշինյանի այն լոզունգը, որ եթե ինքը չընտրվի, պատերազմ է լինելու։ Չէ, դա ընդունելի է, ով ուզում ա լինի, չլինի Փաշինյանը, չլինի ով ուզում ա լինի, ով ուզում ա, դա անընդունելի է։ Այսինքն, եթե ես իմ վրա ասեմ, եթե ես չլինեմ, այսինքն մարդը չի ապրելու, ոնց կարող է այդպես բան լինի։ Իհարկե վիրավորական է, իհարկե անընդունելի է։ Այսինքն ինչ, ես չլինեմ, մարդ չի ապրի, նորից եմ ասում, չէ, դա տենց բան չի կարող լինի, դա անընդունելի է, ես չեմ ընդունում դա։ Բայց մարդ է, հնարավոր է, որ ինքը ինչ-որ մի բան գիտի, ես չեմ կարող ասեմ։ Վերաբնակեցման մասին ինչ արձագանք ունեք։ Թուրքերի հետ ես չեմ ապրի, անձամբ ես չեմ ապրի։ Որովհետև ես էլ եմ տեսել պատերազմը 80-ական թվականներին, եղել եմ պատերազմի մասնակից։ Այն որ կա մեր մեջ այն քենը, այն ոխը, այն որ թշնամանքը, դա կա։ Միշտ պետք է զգուշավոր լինենք ադրբեջանցիների հետ։ 15 թվից մեր ազգը կոտորվել է թուրքի ձեռքով։ Դրա համար մենք միշտ պետք է զգոն լինենք, ուշադիր լինենք։ Չի կարելի ինչքան թշնամին բարեկամություն ուզենա անի, իրան ներքին նզովքը ինքը պաշտպանում է։ Արմատախիլ չի մաքրվում, մաքուր չեն լինում մարդու հանդեպ, հիշաչար են լինում։ Երկարաժամկետ խաղաղության երաշխիք կա։ Որ էլի լավ կլի։ Մեր ջահել երեխեքը իզուր տեղը չեն տանջվի։ Որ էլի։ Որ լինի, բայց չի ասում որ լինի։ Դե մի սկանում ես, նա ուրիշ ասեմ, ստեղ ուրիշ են ասեմ, նա ուրիշ բան ա ուզեմ են, մեկը խաղաղություն չի ուզեմ են մի պրեզիդենտը։ Շատ բան են ասում իրանք, բայց ոնց։ Ունենք դարերի պատմություն, ոնց կլինի, որ դա իրանցն է։ Դե Ադրբեջանն էլ մերն է, խի չէ՞ որ։ Մենք այնքան տարածքներ ունենք, բայց մերը չի։ Ծովից ծով Հայաստան ա եղել։ Ո՞ւր է։ Մենք ինչ կանք հիմա այս պահին, էս կանք։ Իսկ այս եղածը պահելու համար գոնե ինչ ա պետք։ Հզոր ղեկավար, լավ ղեկավար, որ թույլ չլինի, ասածը արվի, ասածը արվի։ Ամենակարևոր բանը դա է։ Մարդ իր խոսքից հետ նահանջ չի ունենալու, որ կարենանք ինչ-որ մի բանի հասնենք։ Գոնե սենց պահենք, հա, այսենց, գոնե սենց։ Այսինքն, այն որ երանի չտանք, ասենք, այն ժամանակ էլ էր լավ։ Երկարաժամկետ խաղաղությունը եւ կարճաժամկետ խաղաղությունը դա թռուցիկ չի։ Խաղաղությունը դա ստիպողական է։ Պետք է ստիպես, որ դիմացինդ քու հետ խաղաղ, խնդրելով չի խաղաղություն, պարտադրելով։ Ու պատմության մեջ միշտ էլ խաղաղությունները, պայմանագրերը, բանակցությունները պարտադրելով են արել, ոչ թե խնդրելով, աղաչելով։ Մենք աղաչանքով ենք հանդես գալի, աղաչելով խաղաղություն չի լինում։ Մերձավոր Արևելքն ու Հարավային Կովկասը պատմության մեջ եղել են ժողովուրդների մսաղաց, այդպես է շարունակվում։ Մենք այս գիշատիչ պետությունների արանքին մենք որ կարող ենք հազվադեպ յոլա ենք գնում։ Դրա պետք է հզորանանք, բայց դե մենք չենք կարող հզորանանք, որովհետև չունենք այն, որ պետք է ունենանք։ Ինչ չունենք։ Նավթ չունենք, գազ չունենք, չգիտեմ ինչ չունենք եւ ամենակարևորը մեկս մեկիս նկատմամբ հարգանք չունենք։ Ուզում եմ խաղաղությունը լինի։ Արդեն մի անգամ պատերազմ տեսել եմ, որովհետև թոռս մասնակցել է 44-օրյային։ Հիմա էլ մյուս թոռս է ծառայության մեջ, երբեք չեմ ուզենա պատերազմ լինի։ Տա Աստված խաղաղություն լինի, ով էլ որ նստի վարչապետ, կարողանա իմի բերի էլի խաղաղություն։